Բարև ձեզ, բարեկամներ, բաց TV-ն նորից եթերում է, բաց TV-ն, որը չնայած բոլոր տեսակի դժվարություններին աշխատում է հավատարիմ մնալի սկզբունքներին. Սերի բարեկամներ, հավատացեք, այնքան էլ հեշտ չի այսօր ճշմարտացի ազնիվ խոսքը եթեր հեռարձակել, որ այն լինի նաև թափանցիկ, մաչելի, և ինչպես ասում են, բոլորին կոչել իրենց անուններով. Բայց սա բաց TV-ի սկզբունքն է, որին ես դավանում եմ 50 տարի. Ես երբեք չեմ շեղվել այդ օրից, և այսօր էլ գնալու եմ այդ ճանապարով. Հավատացեք, միայն ճշմարտությունը կարող է լինել այն գրավականը, որը ձեզ բոլորիդ կարող է բարեկամացնել բաց TV-ի հետ. Ես միշտ հիշում եմ իմ մեծ ուսուցիչներին, որոնք ասում էին Համլետ, եթե հերոստատեսությունը չի ասում ճշմարտությունը, այն դատապարտված է, միայն ճշմարտություն։ Եվ այդ հարցում ինձ միշտ օգնել են բոլոր իմ այն հյուրերը, որոնց դուք պարբերաբար տեսնում եք բաց TV-ում։ Նրանցից մեկը հայ կառուցողական կուսակցության առաջնորդ քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանը մեր տաղավարում է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Համլետ։ Պարոն Ղուկասյան, կներեք մի տեսակ այսօր ներթացած էի առավոտյան, մենք հետո հաղորդումից հետո առանձին կզրուցենք, բայց ես ուզում եմ մեր սովորական ոչով մենք շարունակենք մեր զրույցը, մեր ունկնդիրներն էլ դա նկատել են, թե ինչ հումորով հանգիստ Անդրեաս Ղուկասյանը միշտ մեզ ներկայացնում է իրականությունը։ Հիմա այսօրվա մեր թեման իհարկե այն ընտրություններն էին, որոնք, եթե այդպես կարելի է ասել, ապտակ հասցրին ներկա իշխանություններին Երևանի քաղաքապետարանի ավականու ընտրությունները, պարզվում է, որ ամեն ինչ այնպես չէ, ինչպես մեզ փորձում են ներկայացնել։ Ինչ կարող եք ասել այդ մասին։ Համլետ, հանրությունը մերժում է Նիկոլ Փաշինյանին։ Սա է այս ընտրությունների վերնագիրը և ամփոփումը։ Մի քիչ վիճակագրություն։ Հեղափոխությունից հետո 18 թվականի Երևանի ընտրություններում, խորհրդարանական ընտրություններում, Երևանում 270 հազարից ընտրողներ իրենց քվեն տվել էին քաղաքացիական պայմանագրին, իմ քայլը դաշնքին, այսինքն Երևանում մոտ 600 հազար իրական քաղաքում գտնվող ընտրողներից գրեթե կեսը, այսօր այդ թիվը չի հասնում 80 հազարի, իսկ մյուս վիճակագրությունը, ինչ է 80 հազար ձայն, 75 հազար ձայն, որը որ քաղաքացիական պայմանագիրը հավաքեց։ Երևանում աշխատում են պետական կառավարման մարմիններում, տեղական ինքնակառավարման մարմիններում, տարբեր տեսակի հիմնարկներում, պետական ձեռնարկություններում և ՊՕԱԿ-ներում, առնվազն ոստիկանությունում, բանակի ստորաբաժանումներում և այլն, առնվազն այդքան մարդ։ Այսինքն դա վարչական ռեսուրսն է։ Ընդ որում, եթե որևէ մեկը գտնվում է այդ անմիջապես իշխանության տիրույթում ազդեցության, նույնիսկ իր ընտանիքի անդամները չեն քվեարկել իշխանության պատվերով։ 21 թվականին Երևանում քաղաքացիական պայմանագրի հավաքած քվեն 180 հազարեր։ Այսինքն դա հենց վարչական ռեսուրսներ և ընտանիքի անդամները։ Կարելի է ասել, որ այս երկու տարվա ընթացքում քաղաքացիական պայմանագրին ձայն տվեցին միայն այն մարդիկ, ովքեր որ աշխատանքի կորցնելու սպառնալիք ունեին կամ իրենց աշխատանքային հարաբերություններում պրոբլեմ ունենալու սպառնալիք ունեին, դրա համար չեզոքություն ցուցա։ Դա, այսպես ասած, ներքևի շեմն է։ Դրա համար ես վստահ ասում եմ, որ մեր ժողովուրդը, իսկ Երևանը դա հայ ժողովրդի սիրտն է։ Եվ տրամադրություն հաղորդողն է ամբողջ մեր հանրությանը։
Եվ այսօր ստաբար կարելի է ասել, որ եթե մյուս կիրակի լինեին համապետական ընտրություններ, քաղաքացիական պայմանագիրը պարտվելու էր։ Ինչպիսին է այսօր իրավիճակը երկրում։ Եվ այստեղ հարց, իսկ ինչու է այդպիսին։ Չէ՞։ Ինչ եղավ։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը իր ամեն մի ելույթում ընդգծում է եւ իրականությունը մարդիկ տեսնում են։ Ասֆալտ արվում է, ասֆալտապատվում են ճանապարհները, արվում է։ Մարդիկ կարան դրանից դժգոհեն։ Ոչ։ Աշխատավարձները բարձրացնում են, որտեղ կարող են բարձրացնում են։ Մարդիկ կարան դրանից դժգոհեն։ Ոչ։ Թոշակները եւ այլն, ինչ որ սոցիալական ծրագրեր, դրանից խոմ չեն դժգոհ մեր հայրենակիցները։ Ոչ։ Դրանից մարդիկ չեն կարա դժգոհ լինեն։ Այն ինչը, որ Նիկոլ Փաշինյանը ներկայացնում է, խոմ դա չի պատճառը, մարդիկ ասում են, չէ, չենք ուզում ասֆալտապատած ճանապարհներ։ Մարդիկ դժգոհ են Նիկոլ Փաշինյանի արտաքին քաղաքականությունից։ Մարդիկ դժգոհ են, որ Նիկոլ Փաշինյանը ասեց, որ հարկավոր է սրբագրել Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրը, որ այնտեղից պետք է հանել, ենթադրում եմ, դա է նկատի ուներ, ուրիշ բան, ինչին պետք է անել դառնա, Արցախի և ցեղասպանության հարցերը, այսինքն հայկական պահանջատիրությունը։ Բայց մեր հայրենակիցները համլետ հասկանում են, որ եթե հայկական պահանջատիրությունը Թուրքիայի պատվերով հանել մեր պետության գլխավոր նպատակների ցանկից, մենք կդադարենք հայ լինել։ Եվ Նիկոլ Փաշինյանի ցանկությունը մեզ ինչ-որ քարոզ կարդալ, մեր գլխին, այսպես ասած, դասատուի ձևով հանդես գալու, բացադրել մեզ, որ մենք պիտի կողք տնենք, մեր քարերը թափենք սրտից, ներենք թուրքերին և համակերպենք այս իրողությանը, չեն ընդունում մարդիկ։ Այսինքն, ինքնության պաշտպանության խնդիր կա, և սա իրականում նույնիսկ ապտակ չի, սա ավարտն է։ Քաղաքական, քաղաքագիտական տեսակետից քաղաքացիական պայմանագրի համար հիմա պետք է սկսվի իշխանապողության գործընթաց։ Այս դիրքերով, այս քաղաքական կուրսով Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ իրենք հաջորդ համապետական ընտրություններում պարտվելու են։ Այսինքն իրենց միակ որպես կուսակցություն եղանակն է իշխանությունը պահել իրենց ձեռքը, առաջնորդին փոխելն է։ Եվ ենթադրենք եվրոպական քաղաքական համակարգում նման միջանկյալ ընտրություններ, իսկ ընտրական համակարգերը ունեն հիմնական ընտրություններ, երբ իշխանության ձևավորումն է տեղ ունենում, և միջանկյալ ընտրություններ, որը որ կամ թիմ ընտրություններն են, կամ միջանկյալ խորհրդարանի ընտրություններն են, օրինակ ԱՄՆ-ում ամեն երկու տարի մեկ կոնգրեսում վերընտրվում են կոնգրեսմենները, սենատորների մի մասն է վերընտրվում, մեկերորդը, բոլոր ընտրական համակարգերը ունեն միջանկյալ, այսպես ասած, ընտրություններ, դա մտածված է արված։ Սահմանադրական կարգի մեջ մտածված մեխանիզմ է, որովհետև անցումը մի իշխանությունից մյուս իշխանություն չպիտի լինի կտրուկ, պիտի լինեն այսպիսի միջանկյալ մեխանիզմներ, ընտրություններ, որոնք որ հնարավորություն են տալիս իշխանապողությունը ձեռքից ձեռք խաղաղ փոխանցելու համար։ Հայաստանում իշխանությունը ձեռքից ձեռք ընտրությունների միջոցով խաղաղ չի փոխանցվել հələ դեռևս ոչ մի անգամ։ Այն միակ, այսպես ասած, դեպքը 90 թվականի ընտրությունները վերաբերվում է խորհրդային ժամանակահատվածին։ Խորհրդային Հայաստանում իշխանությունը մի անգամ ընտրությունների միջոցով փոխանցվեց կոմունիստներից Հայոց համազգային շարժմանը 90 թվականի մայիսին։ Բայց անկախ Հայաստանում այդպիսի բան չի եղել, որ ընտրություններով, համապետական ընտրություններով իշխանապողություն տեղ ունենա։ Եվ այսօր տեսեք, իհարկե, մենք հիմա ականատես ենք լինելու, ինչպես է փորձելու քաղաքացիական պայմանագիրը
այնուամենայնիվ պաշտոնը քաղաքապետի փորձել պահել։ Նշանակվել է վերահաշվարկ, հաղթողը, չեք երկարավոր, վերահաշվարկ է նշանակել 60 քանի ընտրական տեղամասերում, որովհետև մոտ 250 ձայն չի երիկում իրենց 33 մանդատ ունենալու համար, և փորձելու են քերել, այսպես ասած, որևէ մի տեղից. Եթե դա չստացվի, արդեն մյուս էտապը ավականու ընտրությունների վերաբերյալ կոչեր են հնչում ընդդիմության ներկայացուցիչներին քվեարկել Ավինյանին կողմ։ Ասում են, դե գոնե մեկը կգտնվի այդ 33, իսկ հիմա 33 մանդատ ունեն ընդդիմությունը բոլոր իրար հետ։ Ես ճիշտ ասած հանրապետություն կուսակցությունը չեմ դասում, ընդդիմության շարքերը դա իշխանության գործընկեր կուսակցություն է, ոչ իշխանությունն է դա թաքցնում, ոչ էլ կարծում եմ հանրապետություն կուսակցությունը իմ այս գնահատականից կնեղանա, պոտենցիալ կոալիցիայի այսպես եզրերը ի սկզբանե բոլորին պարզ էին, որ հանրապետություն և քաղաքացիական պայմանագիր կուսակցությունների մեջ կարող լինել, և երկուսով իրենք ունեն 32 մանդատ, այսինքն չեն կարա քաղաքապետ ընտրեն։ Իրենց հույսը, եթե հիմա այս քերելով չկարողանան իրավիճակը փոխել, դա ընդդիմադիր պատգամավորների վրա, ավականիների վրա ազդելն է, իսկ ինչպես ազդել, ախացնել, ինչ-որ չնշել և այլն, որպեսզի նա քվեարկի բաց, քվեարկի Ավինյանի օգտին ավականի նիստում։ Սա իհարկե մի տհաճ զարգացում կարող է դառնալ, բայց այս ամբողջը չի փոխում գլխավոր իրողությունը, որ ես ասացի։ Մեր հանրությունը մերժեց Նիկոլ Փաշինյանին։ Սա է օրվա գլխավոր խորհուրդը։ Հիմա ինչ է կատարվում։ Հասկանալի է, չէ՞, որ 270,000 ձայն հաշվելու համար 3 ժամ բավական էր։ Ժամը 8-ին ընտրատեղամասերը փակվել էին, ժամը 1-ի դրությամբ արդեն պետք է արդյունքը ամփոփված լիներ։ Բայց ահ հիշեր, ինչով էին զբաղված այդ մարդիկ ընտրական հանձնաժողովներում։ Ես կարծում եմ, որ իրականում այդ տարբերությունը ընդդիմության և պոտենցիալ իշխող կոալիցիայի միջև ավելի մեծ էր, և սաղ գիշեր իրենք փորձում էին այդ տարբերությունը նվազեցնել և հասցնել գոնե ընտեղ, որտեղ հասցրեցին 0.1%-ով է տարբերվում իրականում ընդդիմություն իշխող պոտենցիալ կոալիցիա, հա, այսպես ասենք, այդ ձայների բաժանում։ Դա հաջողվեց իրենց, որովհետև մենք տեսնում ենք ընդդիմությունը հաջորդ օրը ճանաչեց արդյունքները, վերահաշվարկի չգնաց, այսինքն նրանք, իսկ դա հիմնականում փոքր քիչ ձայներ հավաքած կուսակցություններն են, իրենցից են վերաբաշխում կատարում ի օգուտ իշխանական այդ պոտենցիալ կոալիցիայի անդամներին, այստեղ հաջողվեց իշխող ուժը, ինքը իր ծրագրով գնում է, գիշերը հաջողվեց, որ նկարեց, նվազեցրեց այդ արդյունքը, տարբերությունը հասցրեց նվազագույնի, հաջորդ օրը հաջողվեց, որ բոլոր մասնակիցները ճանաչեցին արդյունքները, ոչ մեկ չվիճարկեց, և հիմա փորձում է այդ վերահաշվարկի միջոցով խնդիրը հանել իր այդ բանից, բայց այդ ինչ որ ասեցի վերաբերվում է սոսկ պաշտոնին, քաղաքապետի պաշտոնին։ Կարևոր է այդ քաղաքապետի պաշտոնը, իհարկե Հայկ Մարությանի քաղաքապետ դառնալը դա մեծ, այդ դա ապտակ է անձամբ Նիկոլ Փաշինյանին, որովհետև Նիկոլ Փաշինյանը ասել էր Հայկ Մարությանը ոչնչություն է, ու հանկարծ այդ ոչնչությունը գնա նստի քաղաքապետի աթոռին, և ամեն օր
քաղաքապետարանի կողքով անցնելուց Նիկոլ Փաշինյանը պիտի թքի, ասի ես խիստ ենց եղավ, ամեն մինիստրում էլ պիտի նայի տեսնի այդ Հայկ Մարությունյանին, հիմա դրա համար պիտի անեն ամեն ինչ, որ պարզապես այդպիսի զարգացում չլինի, բայց եւ պարզ է, որ չեն գնա կրկնակի ընտրությունների, այսինքն եթե ավականին ոչ մեկին չընտրի օրենքով, նորից պիտի ընտրություններ անեն, գործընթացը մի երկու ամիս կարող է տևի, երկու ամիս հետո դա առհասարակ կատաստրոֆա կլինի Փաշինյանի համար, որովհետև իրենք նույնիսկ 80 000 ձայն չեն հավաքի, այդ դեպքում արդեն կստացվի, որ պետական ապարատի, պետական այդ ազդեցության տիրույթում գտնվող մարդիկ արդեն իրենց մեջ ղեկավար չեն տեսնում, այդ ակելը պրամախնուլսը տրամադրությունը, Մաուգլի կարկախոսը տեղի կունենա, եւ իհարկե հիմա դրա համար իրենք պարզապես դժվարը չի կանխատեսել քաղաքագիտական անալիզի տեսակետից այն քայլերը, որովոր պիտի արվեն անհրաժեշտություններից ելնելով, ցանկացած գնով անհրաժեշտ է այդ պաշտոնը պահել, եւ դա ավելի կվատարացնի քաղաքացիական պայմանագրի վիճակը, որովհետեւ մի բաներ մենք տեսել ենք Վանաձորում, բանում, եթե Երևանում դա լինի, տարբերությունը փոքր քաղաքներից Հայաստանի նա է, որ անհետևանք չի մնա, սկանդալը այդ առումով, որ տեղի է ունենում ճնշում ընդդիմության ավականիների վրա եւ այսպես ասած ոչ քաղաքական մեթոդներով է գործում իշխանությունը, ունենալու է նաեւ արտաքին աշխարհի համար բացասական նշան, դժվար է լինելու արդեն դրանից հետո Ջո Բայդենին ասել, որ Հայաստանը դեպի ժողովրդավարություն շարժվող երկիր, եւ այդ պատկերը, որի վրա փորձում էին աշխատել, առհասարակ փլուզվի։ Ինչն է ստեղ կարևոր, առհասարակ ինչումն էր ֆենոմենը Նիկոլ Փաշինյանի պոստսովետական տարածքում տիրող համակարգերի համար, որպես կայուն երևույթ, Համլետ, լեգիտիմության պակասը արևմուտքին հնարավորություն էր տալիս ազդել մեր ղեկավարների վրա. Լեգիտիմ ընտրած ղեկավարը կարող էր արևմուտքին անտեսել. Հիմա Նիկոլ Փաշինյանը հայտնվում է մի վիճակի մեջ, երբ ինքը ունի արդեն լեգիտիմության պակաս, և իր կախվածությունը դառնում է ավելի մեծ, և արդեն Մոսկվայում նստած այդ հերունայող ղեկավարները կսկսեն մտածել, բա ինչ անել, Հայաստանում իրենց ձեռնտու է ունենալ լեգիտիմ ղեկավար, հանրային օժանդակություն ունեցող ղեկավար, միայն այդպիսի ղեկավարը կարող է արևմուտքից, այսպես ասած, պատնեշ ունենալ, ինչ որ վահան ունենալ, ասել ինձ ժողովուրդն է ընտրել, ես ձեր լեգիտիմության, լեգիտիմացման կարիքը չունեմ. Սա խնդիրներ են, մենք տեսնում ենք, որ ընդդիմության մեջ ոգևորություն կա, այդ ռադիկալ ընդդիմությունը Ռոբերտ Քոչարյանի թիմակիցները արդեն համարում են, որ Նիկոլ Փաշինյանը դուրս գրված է իրան, ոնց որ ասած, գործից հեռացնելուց առաջ, որ երկու ամիս առաջ ուղարկում են նախազգուշացում, որ դուք արդեն հեռացված եք, որ դա արվել է, այդպես են դիտում, բայց իմ կարծիքով դեռևս դա պնդել դժվար է. Ամենայն դեպս կա մի կարևոր օր, հաջորդ քաղաքական իրադարձությունը, որը որ Հայաստանին սպասում է, դա հոկտեմբերի 20-ն է. Ինչու? Հոկտեմբերի 20-ը դա այն օրն է, մինչև երբ Հայաստանը կարող է անել հայտարարություն հավաքական անվտանգության պայմանագրից դուրս գալու մասին. Ըստ այդ պայմանագրի, յուրաքանչյուր 5 տարով է կնքված այդ պայմանագիրը, 94 թվականի ապրիլի 20-ից. Ինքը գործում է, և ամեն մի 5 տարի ավտոմատ վերա
կնքվում է, երկարաձգվում է եւս 5 տարով։ Եթե որևէ անդամ պետություն ուզում է դուրս գա, 6 ամիս շուտ պիտի դրա մասին անի հայտարարություն։ Այսինքն 6 ամիս շուտ, դա օկտեմբերի ապրիլի 20-ից դրան նախորդող օկտեմբերի 20-ն է։ Հաստորեն 1 ամիս մնաց Նիկոլ Փաշինյանին ընտրություն անելու համար, կամ ինքը ԱՄՆ-ի պահանջով դուրս է գալիս հապկից, եւ դա ինչ-որ մի քաղաքական գիծ է, կամ ինքը շարունակում է անդամությունը Հայաստանի հապկում, եւ երրորդ տարբերակ, եթե Հայաստանում տեղի ունենան ինչ-որ իրադարձություններ, որը որ ինքը փորձի ներկայացնել ԱՄՆ-ին որպես force major, որ ինքը ցանկություններ դուրս գալու, չի մերժում ԱՄՆ-ին, բայց չի կարող. Դրա մասնագետը Սերժ Սարգսյանն էր, ինչպես պիսի իրադարձություններով միջոցով բալանսավորել այս բևեռների միջև։ Հիմա ոնց որ դա էլ է ակտուալ, որովհետև քննարկվում է հարց Հայաստանում մի փոքր այսպես ընդվզում կազմակերպելու, որը որ հիմք կտա դիմել հապկին, խնդրել, որ հապկի զորքերը գան, ինչպես որ Ղազախստանում պաշտպանեցին իշխանությունը եւ Հայաստանում իշխանությունը պաշտպանեն եւ օրակարգից հանեն այդ հապկից դուրս գալու դուրս չգալու հարցը պաշտպանելով, պահպանելով Նիկոլ Փաշինյանի պաշտոնը։ Նիկոլ Փաշինյանը հասկանում ենք ամենակարևորը, որ այս ամենը տեղի ունեցավ իր արտաքին քաղաքականության հետևանքով։ Արցախի նկատմամբ դիրքորոշումով շատ զողոյչացնելու թուրքական այդ քաղաքականության պատճառով անկախության հռչակագիրը, այսպես ասած, թուրքական լեզվով արտագրելու եւ իհարկե այստեղ Արցախը ամենակարևորն է։ Մեր ժողովուրդը, ես չեմ հանդիպել մարդ, որը որին ուղիղ հարց տամ, ընդունելի է քեզ համար, որ արցախցիները ընդունեն Ադրբեջանի քաղաքականությունը։ Դեռևս հələ ոչ մեկ չի ասել այո։ Այս դասավորության մեջ Նիկոլ Փաշինյանը մսխեց իր ողջ հանրային օժանդակությունը, տեսեք, 270,000 ձայնից իջնել 75,000 ձայն։ Դա կատաստրոֆա է, որը որ ձայների վերահաշվարկով իհարկե չես կարա փոխես։ Ձայների վերահաշվարկով կարող ես որքան էլ ցանկանալ։ Այո։ Չնայած դրան գնալու են, մի կասկածեք։ Տեսեք, պարոն Ղուկասյան, այն ընդդիմադիրները, որոնք փաստորեն այդ ապտակը հասցրին իշխանություններին, խոսքս հանրային ձայնի, ազգային առաջադիմության եւ համայր Հայաստան Վաշինգի մասին է, կարծես թե այդքան էլ հեշտ չեն գալիս ընդհանուր հայտարարի եւ հաշտ, եթե նույնիսկ հաշվառնենք, որ թե հանրային ձայնը, թե մայր Հայաստանը համաձայն են, որ Հայկ Մարությանը դառնա նորից քաղաքապետ, բայց շատ հետաքրքիր է Հայկ Մարությանի բռնած դիրքորոշումը, չհասկացա, այն լավ խոսք ունեն, այն ապերոտայք ասում են, ի՞նչ էս փոչխա ասում, ես չհասկացանք, ինքը եթե իրոք ընդդիմադիր է եւ ուզում է հասնել ռևանշի, այս սրանից լավ տարբերակ կարող է երազել։ Եթե մենք հիմա խոսենք Երևանի մասին, այս ընտրությունները Երևանի մասին չէին, այս ընտրությունները նրա մասին էին, որ մեր ժողովուրդը պիտի Նիկոլ Փաշինյանին ասեր գնա, եւ մեր ժողովուրդը քաղաքակիրթ ձևով Նիկոլ Փաշինյանին ասեց գնա։ Եվ խնդիրը ոչ միայն Նիկոլ Փաշինյանին գնա ասել, նա ինքը ոչ ասեց Արցախի հայերի Ադրբեջանի քաղաքացիություն հարկադրելու ծրագրին, չէ՞, ինքը ոչ ասեց Թուրքիայի հետ այդ Սիլիբիլի խաղերի եւ Թուրքիայի նկատմամբ ցեղասպանության պահանջից հրաժարվելու, այ այդ ամենին, հայկական ինքնություն կազմող կարևորագույն դրույթներին հայ ժողովուրդը ասեց ոչ։ Նույնիսկ ստեղ Նիկոլ Փաշինյանի անձի խնդիրը չի, Նիկոլ Փաշինյանին շատերը վերաբերում են քաղաքական կերպարը, որը ինքը ստեղծել է, մարդկանց ընդունելի է,
Շատերին լայն զանգվածներին իրենք ուզում են որ ղեկավարը լինի այսպես հասարակ մարդկանց մասին մտածող եւ այլն բայց միշտ կա մարդ եւ քաղաքական կերպար դա տարբեր բաներ են քաղաքական կերպարը մի քիչ դերասանական բան ունի ոչ թե մի քիչ այլ բավականին մեծ մասը հանրային արումով պիսին է դու ստեղծում ես կերպար որ մարդիկ քեզ ընկալեն ինչ որ մի ձևով, որի միջոցով դու կոմունիկացիա ունես հասարակության հետ։ Այդ մասում Նիկոլ Փաշինյանը հաջողված էր, եկեք ընդունենք։ Բայց իրավ առած քաղաքականությունը Արցախի հարցով, Հայաստանի գեոպոլիտիկ այսպես կուրսի գեոպոլիտիկ ուղղության մասով տապալվել է։ Հայ ժողովուրդը այսօր ուզում է փոփոխություններ։ Չի հասկանում այդ փոփոխությունները որտեղից կարող են գալ։ Դրա համար մարդիկ չգնացին եւ որևէ քաղաքական ուժին ձայն չտվեցին ոչ Հայկին, ոչ Անդրանիկին, ոչ Արտակին։ Տեսեք, եթե մենք նայենք համեմատենք հիմա վերջը, այդ քաղաքական ուժին ձեր հարցին պատասխանելու համար դա կարեւոր է։ Իսկ Հայկի ձայները ովքեր են։ 180,000-ից դա այն մարդիկ են, որոնք որ ամուսինը գնաց քվեարկեց բանին, Ավինյանին, որովհետև ղեկավարը պարտադրել էր, իսկ կինը գնաց քվեարկեց Հայկին։ Չէ՞։ 180-ից 60,000 ընդհանրապես չգնացին, 40,000-ն էլ դա նախկին Նիկոլ Փաշինյան քվեարկած ընտրողներն են ձայնը տվեցին Հայկին բանի մոտ Անդրանիկի մոտ Թևանյան ի հետևյալ իրավիճակն է 125,000 ձայն էր հավաքել Ռոբերտ Քոչարյանը Երևանում 2 տարի առաջ Անդրանիկը հավաքեց 35,000 այսինքն 90,000 Քոչարյանին ձայն տվող մարդիկ Արցախի հենց հարցի պատճառով մեծ մասը ընդհանրապես Անդրանիկի մեջ առաջնորդ չտեսան եւ չգնացին քվեարկելու Արտակ Զեյնալյանի արդյունքը Արտակ Զեյնալյանի արդյունքը դա եթե մենք համեմատենք 21 թվականի ընտրությունների հետ ուղիղ գումարն է Շիրինյան Բաբաջանյան դաշինքի և հանրապետություն կուսակցության ձայների։ Քանի որ Շիրինյանը, պարոն Շիրինյանը չմասնակցեց այս ընտրություններին, այդ հատվածը ընտրողների ձայն տվեց հանրապետության։ Այսինքն ստեղել ինչ որ հեղափոխություն չկա։ Եթե մենք նայենք հանրային ձայն կուսակցության ձայներին, ապա հանրային ձայն կուսակցությունը իրականում ծպնյալ դաշինք է։ Որովհետև հանրային ձայն կուսակցության երկրորդ տեղը Տիգրան Ուլիխանյանն է։ Չէ՞։ Իսկ Տիգրան Ուլիխանյանը եղել է առաջընթաց Հայաստանի պրոգրեսիվ կուսակցության նախագահ, հետո միացել էր Բարգավաճ Հայաստանին, հետո ստեղծել էր Ալիանս կուսակցությունը եւ բանում անցյալ ընտրություններում հանդես էր գալիս մեր տուն դաշինքի կարծեմ թե, հա, այդ անվանտակ եւ հավաքել էր բավականին ձայներ, 6000 ձայն։ Իսկ 8000 ձայն հավաքել էր հայկական հայրենիք, հա, Արտակ Գալստյանի կուսակցություն այդ ժամանակ այդպես էր կարող անունը կոչել հայոց հայրենիք։ Այսինքն, եթե մենք գումարում ենք Տիգրան Ուլիխանյանի 6000 հավաքած ձայները, Արտակ Գալստյանի հավաքած ձայների հետ 21 թվականին, 14-15000 ձայն է։ Դրան գումարում ենք նաև իշնորհիվ Վարդան Ղուկասյանի գործնեության վերջի, այսպես ասած, 2 տարվա ընթացքում գումարած ձայներ, ստացվում է այն ինչը, որ տեսնում ենք 20,000 ձայն, 22,000 ձայն հանրային ձայն։ Այսինքն, ստեղ էլ չկա հանելուկ։ Տրամաբանական բացադրություններ կան այս բոլոր process-ների մեջ։ Եվ այս ամենը ինքը իրականում հուշում է, որ Երևանի համար հարկավոր են նոր ընտրություններ։ Հաջորդ ընտրությունները կարող են լինել Երևանի մասին։ Այս ընտրությունները Արցախի մասին էին։ Այս ընտրություններում Երևան ոչ մեկին չէր հուշում։
ճոպանուղի սարքել թե չսարքել, երիտասարության պալատը վերակառուցել թե չվերակառուցել, տրանսպորտային խնդիրները ինչպես կազմակերպել, դա չէր խնդիրը. Մարդիկ գնացին կամ չգնացին ընտրությունների, որպեսզի ոչ ասեն Նիկոլ Փաշինյանին, եւ պատկերը շատ հստակ է, բոլորին պարզ է, ոչ մեկ դրա շուրջ չունի վիճելու. Առհասարակ այս ընտրությունները շինծու էին ի սկզբանե. Ինչու? Հիմա այս խնդիրը նորից դուրս է եկել ջրի երես, որ եթե հավաքվում է նիստ, նիստում ոչ մեկ չի առաջադրվում, ապա պիտի նշանակվեն նոր ընտրություններ. Բայց ներողություն, բա մայիս ամսին, երբ որ հավաքվել էր նիստ, ոչ մեկ չառաջադրվեց, նոր ընտրություններ արտահերթ քիչ նշանակվեցին. Չէ, այսօր իր ելույթում Հայկը ասում է, կետ առաջին կամ ինձ ընտրեք քաղաքապետ, կետ երկրորդ կամ էլ եկեք չգնանք նիստի, քաղաքապետ չի ընտրվի եւ նոր ընտրություններ կլինեն։ Բա մայիս ամսին, Համլետ, այդ իրավիճակը չէր։ Այսինքն այս ընտրությունները պիտի լինեին մայիսին։ Եվ բոլորը փակեցին աչքերը այդ հանգամանքի վրա։ Մի կուսակցություն կարծեմ, թե այդ ապրելու երկիր կուսակցությունը բողոքարկեց վարչական դատարան, այդպես էլ պարզ չէ, այդ վարչական դատարանը այդ հարցով ինչ եզրակացության եկավ կամ չեկավ կամ ինչ եղավ. Բայց մեծ հաշվով մասնակիցները ընդունեցին այդ կեղծիկը, այդ բանը, որի հիման վրա Հայկը ասում է, որ նոր ընտրություններ կլնեն, ինքը մայիսին էլ չէ կարար ասեր, երբ որ որոշում էր ընդունում առաջադրվելու. Սա ի սկզբանե օրենքի խախտումով անցկացրած ընտրություններ էին, որոնք որ իմ կարծիքը դուք գիտեք, ես ասել էի, սա հանրաքվե է Նիկոլ Փաշինյանին ոչ ասելու համար, եւ մարդիկ ասեցին այդ ոչը շատ հստակ. Եթե մենք ուզում ենք ունենալ Երևանի մասին ընտրություններ, պետք է գնալ նոր ընտրությունների. Եվ իհարկե այսօր ընդդիմության ղեկավարներից այդ գիտակցությունը կախված է, կա գայթակղություն, պաշտոն, կարծես թե կարելի է այդ պաշտոնին գալ նստել, բայց ինձ թվում է պիտի բոլորը հասկանան, որ այս իրավիճակում Նիկոլ Փաշինյանը Հայկ Մարությանի հետ աշխատել չի կարող. Իրենք համատեղ եզրեր չունեն. Այս փուլում ինչը որ մաքսիմալ կարող էր ընդդիմությունը հասներ, հասել է. Երևանի իշխանություն ձևավորելու համար հարկավոր են նոր ընտրություններ։ Եղա պարոն Ղոկասյան, շնորհակալ եմ։ Իհարկե ընտրությունների թեման դեռ մենք կշարունակենք, որտեղ այդ ընտրությունների արձագանքը դեռ երկար է մնալու, հատկապես ներկա իշխանությունները այն չեն մոռանալու։ Ես հույս ունեմ, որ առաջիկայի մարիթի դեպքում մենք նորից կփորձենք անդրադառնալ այս ընտրություններին, բայց ամենակարևորը, ես շատ ուրախ եմ, որ ձեր բարեկամությունը Բաց TV-ի հետ պիտի շարունակվի։ Համլետ, իմ մտավախությունն է, որ այս լուրջ պահը, երբ որ ամփոփվեց քաղաքացիական պայմանագրի հանրային օժանդակության, այսպես ասած, դարաշրջանը, կարող է բերել ցենզուրայի լուրջ խստացման, երբ իշխանությունները այլևս չեն հանդուրժի ոչ մի ազատ խոսքի, եւ ձեզ համար ծանրագույն ժամանակահատված է սկսվելու իմ կանխատեսումով։ Ես մաղթում եմ ձեզ ուշ եւ հաջողություն լինել ամուր, որովհետեւ նրանք, ովքեր որ փորձելու են ձեզ սահմանափակել, արդեն պարտված են։ Այս արդյունքը, որը որ մենք ստացել ենք, առաջնայինապես ազատ խոսքի պատճառով, բոլոր այն լրատվական միջոցների շնորհիվ, ով հնարավորություն տվեց հանրությանը ներկայացնել ալտերնատիվ տեսակետ պետական քարոզի։ Եվ այսօր մեծագույն արդյունքը հայ ժողովրդի համար, նորից եմ կրկնում, սա շատ կարևոր ընտրություններ են, սա մեր ինքնության համար պայքար է։ Այդ պայքարի գլխավոր դերակատարը
այն ԶԼՄ-ներն են այդ թվում բաց թիվին, որը որ ապահովեց խոսքի ազատությունը Հայաստանում։ Իմ մտահոգությունն է, որ իհարկե իշխանությունները պիտի դիտարկեն այդ ԶԼՄ-ները, թիրախավորեն այդ ԶԼՄ-ները որպես իրենց համար վտանգավոր, մենք տեսնում ենք դա ամենուր։ Ռուսաստանում հիմա ինչ գործընթաց է գնում այլ պետություններում։ Եվ այսպես ասած, ադրբեջանացումը Հայաստանի կարող է նաև այդ առումով մեզ մոտ տեղի ունենալ, երբ որ փորձելու են մեր խոսքը սահմանափակել։ Ես ձեզ ցանկանում եմ լինել ամուր և վստահ լինել, որ հանրությունը ձեզ հետ է։ Նրանց հետ չի, ինչի մասին էին այս ընտրությունները։ Մեր հանրությունը բաց թիվիի հետ է և ոչ թե քաղաքացիական պայմանագրի հետ։ Շնորհակալություն, մենք փորձելու ենք մնալ միշտ։ Ամենայն դեպս դուք ավելի շատ հետևորդներ ունեք Երևանում, քան Տիգրան Ավինյանը և Նիկոլ Փաշինյանը իրար հետ միասին։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Սիրելի բարեկամներ, հայ կառուցողական կուսակցության ղեկավար Անդրեաս Կուկասյանն էր մեր տաղավարում, սպասեք նրան նաև առաջիկայում, բայց այսօր այսքանով սահմանափակեի, ցտեսություն։